Որ ես չեմ ուզում ընդհանրապես վարկաբեկե կամ սեպից, ուրեմն սփրեմ ուրիշ հկների կամ կազմակերպությունների գույքի վրա, բայց կան արժեքներ, որոնք տարբերվում են, կան արժեքներ, որոնք իրենց բնույթով տարբերվում են մնացած բոլոր գույքերից, որովհետև եթե եղել է պետական ինչ-որ մի շենք, որը չգիտեմ ինչ ճանապարհով սեփական աշնորհման վկայական է ստացել, դա չի կարելի համեմատել Հայաստանի նկարիչների միության շենքի հետ կամ ստեղծագործական մեր ուրեմն տների հետ։ Եվ ի՞նչն է ամենահետաքրքիրը, որ անընդհատ խոսվում է միայն այս շենքի մասին, Ամբողջական 16 հաստիյուն գտնվող շենքի մասին, այնինչ մեր մյուս ուրեմն այս դեպքում պետք է հնչեցնեմ այդ բառը գույքերին, նույնպես եկել են դատական գործեր, թե շորժայի նկարի ստեղծագործական տան վրա եկել, թե ծաղկածորի ուրեմն նկարի ստեղծագործական տան վրա եկել, և մենք միայն խոսում ենք այս շենքի մասին, բայց այն բոլոր ստեղծագործական տների վրա էլ է եկել այդ գործերը, և ինչ տարբեր տարիների ուրեմն կատարած այդ սեփական աշնորհման իրավունքի ընդհացակարգով բոլոր փաստաթղթերը ներկայացվել են, և բազմիցս նշել ենք, հիմա նորից պետք է նշեմ, կադաստրը ինչ-որ որոշող մարմին չէ, կադաստրին տրվում են փաստաթղթեր, եթե պակաս փաստաթղթեր կան, կադաստրը ասում է լրացրեք այս փաստաթղթերը, եթե լրացնում են, ամեն ինչ օրենքով համապատասխանում է, նա գրանցում է սեփական աշնորհման իրավունքը։ Այստեղ մեր կարծիքով չէ կարող լինել ինչ-որ ուրիշ բան։ Եվ նորից կրկնում եմ, չէ կարող տարբեր տարիների կադաստրը սխալվեր, պետությունը սխալվեր։ Մենք շատ զարմացած ենք բոլորս այս խնդրով, շատ վրդովված ենք, որովհետև ամիսներ շարունակ ինչ-որ պրոցեսներ են գնում, խմորումներ են գնում, միստեր են արվում, օրենքի վրա են աշխատում շահագրգիռ կողմեր, իսկ մենք շահագրգիռ կողմ չենք,